Pari e rego si reli arenagisner, ankam ievs kemian anksezi veratars ais aidakrov, vorun badagne kacharel mer polorin, vor gaber hasaden Hayastani het, mer amenoria mdaokutyuna la Hayastani energa iravijaga, ev nayink inch tsevov gernank parepokhel ev abakam desnel mer hayreniki զարգացման մեջ։ Ուրեմն այսօրվա իմ ծրագիրը պիտի ելա հարցազրույցը, ուր պիտի իմ հյուրս է Սարդարաբադ շարժումի նախաձեռնող կարևոր անդամներեն բարոն Գարեգին Չուկազյանը, բարի եկեք։ Բարի ձեզ։ Ուրեմն Գարեգինը այս երրորդ կամ չորրորդ անգամն է, որ իմ ծրագրից վրա առիթ ունեցած է լալու և մեզի միշտ ուղություններ գուտա և Սարդարաբադ շարժումի մասին խոսած է և այսօր հավանաբար ավելի պիտի խոսի Վահե Ավետյան հասարակական շարժումի մասին, ինչպես նաև ընդհանուր Հայաստանի ներկա իրավիճակի հետ կապված Սարդարաբադ շարժման նպատակները, ուղղությունները, անցյալը ներկան և ինչ ավակայի պլաններ ունին։ Ուրեմն պիտի անցնիմ իրեն հետ իմ հարցազրույցին, նաև ունիմ մոտավորապես 10 րոպեանոց տեսահեռնիզներու շարքը, որ շատ հետաքրական է, և նաև առիթը պիտի դամ, որ դուք ալ ձեր կարծիքները հայտնեք։ Ուրեմն Գարեգին, մեմ եվս եթե կարելի է մեզի գարջ գերբով գրնաց ներգացնել, Սարդարաբադ շարժումը երբ սկսավ, ինչպես սկսավ, ինչ նպատակներով սկսավ, և այսօր ինչ են ձեր հիմնական հարցերը, որոն համար դուք կպայքարիք, և մենք ալ պետք է ձևովումը ծանոթանանք, և անոնք, որոնք ուզեն մասնակից դառնալ, օգտակարել, արդեն այդ է նպատակը այս շարժումին, որ միջազգային մեր հայության գաբեր հաստատել և արտընցնել մեզի, որպեսի այդ նորմալ իրավիճակի մեջ ապրելու այդ կյանքեն պետք է ելնանք և իսկական մեր մասնակցությունը բերենք Հայաստանի կյանքի մեջ։ Խնդրեմ, հրավեցեք։ Սարդարաբադ շարժումը շուրջ 3 տարի է, որ ծնվել է, և այս 3 տարիների ընթացքում իր առջև դրված հիմնական խնդիրը այն իրավիճակը, որում Հայաստանը և հայությունը հայտնվել են վերջի 20-ամյակում, կարելի ասել 20-ամյակի արդյունքում, փորձ անել վերագնահատել, կազմակերպել և ինքնակազմակերպման ուրեմն աշխատանքներ տանել, որպեսզի դեն դիմադրական շարժումը, որ հայության մեջ կա, որը չի ընդունում այս անկումային ընթացքը, այն դիմադրական շարժումը, որը գիտակցում է, որ այսպիսի անկումային ընթացքով մենք ոչ թե շարունակելու ենք ուղղակի դանդաղ անկում անել, այլ հասնելու ենք մի պահի, որ կարող է սկսվել միանգամից վայրեջ գահավիժում, ջրվեժի նման, և պատրաստվել այդ պահին, որպեսի, որ ոչ թե գահավիժենք, այլ կարողանանք պատրաստ լինել թռիչք անել այդ պահից։ Ահա այդ աշխատանքների կազմակերպման է նվիրված այս շարժումը, որպես ցանցային կառույց ինքը թե Հայաստանում, թե Սփյուռքում իր գործունեությունն է ծավալում, որպես վերկուսակցական մարմին, որը հասկանում է, որ այն փոսը, որում մենք հայտնվել ենք և շատ ավելի մեծ գահավիժման կարող ենք գնալ, դրանից խուսափելու համար ոչ թե կուսակցական ջանքեր են պետք, այլ համաժողովրդական, այսպես ամենագիտակից զանգվածը պետք է իր մասնակցությունը բերի, որպեսզի մենք կարողանանք այդ վտանգավոր ընթացքից թռիչք կատարել։ Այո, ուրեմն ինչ էտապներ է անցակ այս վերջին 3 տարիներու ընթացքին, որոնք էին այդ մարդահրավերները, այդ դժվարությունները և ինչ փանցորվեցակ այս 3 տարվա ընթացքին։ Ասեմ ձեզ, որ այստեղ փաստորեն քաղաքական ստեղծագործության դաշտ էր, որովհետև այն ճանապարհները, որը հայտնի էին, այսինքն ես նկատում եմ դասական քաղաքական գործընթացները, ինչպիսին են օրինակ ընտրությունները, մասնակցության ընտրություններին,
կուսակցականացվել է եւ ներկայացիական ժողովրդավարության մնացած գործընթացները Հայաստանում ներկայիս վերջի տարիներին ցույց են տվել, իսկ ասեի վերջի 15 տարվա ընթացքում, երբ որ ուժայինները սկսեցին մասնակցել քաղաքական, ուրեմն բնական ընթացքների ճնշմանը, այդ պահից սկսած խեղաթյուրում այնքան խորացավ, որ դասական ներկայացիական ժողովրդավարության ձևերով այդ փակուղից դուրս գալու հնարավորությունը նույնպես փակվեց, եւ մենք տեսնում ենք, որ հերթական ընտրությունները, որ տեղի ունեցան խորհրդարանին, մեր նախորդ հանդիպում դրանից առաջ էր, եթե չեմ սխալվում, մենք ասացինք, որ մենք այն հուսահատությունը, որ դրանից հետո պիտի լինի, մենք չենք կիսելու, որովհետեւ մենք որևիցե ակնկալիք չունենք նման խորհրդարանական ընտրություններից, եւ մենք մեզ պատրաստում ենք լրիվ ուրիշ մի ընթացքի։ Եվ ահա այս դասական ընտրությունների փակուղին, որ մեր համար փակուղի դարձավ, որովհետև կա տարբեր ձևեր կեղծելու, այսինքն այդ ընտրությունների հետ կեղծելու մեքենան այնքան կատարելագործած է, որ իրեն չես կարող հաղթել, ինչպես չես կարող հաղթել կազինոին, երբ որ գնում ես կազինոյի, կազինո, եւ ուրեմն հույսդ այն է, որ կազինոյին պետք է կազինոին հաղթես, դա քաղաքական գործչի մոտեցում չի, կամ քաղաքական շարժման մոտեցում չի, որ դատապարտված ես արդեն։ Եվ ահա մենք մոտեցումը բոլոր ընտրություններին Հայաստանում այդ իմաստով շատ հստակ է։ Մենք ոչ թե ասում ենք, որ նախընտրական ժամանակը կարևոր չի, այլ մենք ընդգծում ենք, որ նախընտրական ժամանակը կարևոր է, բայց մենք կարևորություն չենք տալի բումբաստին ընտրությունների, որտեղ գիտենք արդյունքը ինչ է լինելու։ Եվ այդ նախընտրական շրջանները մենք օգտագործում ենք, որպեսզի բարձրացնենք իրազեկումը այլ ընտրանքային ճանապարհների մասին, որոնք կարող են քաղաքական ճանապարհների եւ քաղաքական գործընթացների, որոնք կարող են թույլ տալ շրջանցել այն փակուղին, որը մեր ժողովուրդը այսօր հայտնվել է։ Ահա այս է այն վերջի զարգացումը, շարժման, որ վերջի փուլը, կարող եմ ասել, այս տարվա ընթացքում այս ընտրությունների հետ կապված մեր գործունեությունը արդեն այլընտրանքային փաստորեն ընտրությունների ճանապարհային քարտեզի ստեղծումն է, թե ինչպես անցնել այդ ճանապարհը, եւ արդեն այդ քարտեզով դեպի ժողովուրդ դուրս գալն է այս փուլում նախընտրական շրջանում իրազեկելու համար, որ հնարավոր են այլ ճանապարհներ, ոչ թե այն փակուղին, որում մենք հայտնվել ենք։ Այո, սակայն այս ընդրություններուն, ասենք ազգային ժողովի ընդրություններուն տեսանք, թե ինչ կդարվեց։ Ուրեմն ծեր այլընտրանքային այդ քաղաքականությունը ինչ արժեք ունեցավ։ Նախ եւ առաջ այն, որ ինչպես մենք զգուշացրել էինք, որ ընտրություններին մասնակցելով ընդդիմությունը փաստորեն լեգիտիմացնում է իշխանությանը։ Ճիշտ ինչպես, եթե դուք ունեք սեղան, որը 4 ոտք ունի, եթե դուք ձեր 4-րդ փոքրամասնական ոտքով մասնակցում եք այդ սեղանին, հնարան եք ծառայում, ինքը կայունանում է։ Բայց դուք եթե որպես ընդդիմություն հասկանում եք, որ եթե սեղանի տակից դուրս գաք, ապա անկայունությունը ստեղծվող հնարավորություն կտա փոփոխություններ անել երկրում, դրանով դուք փաստորեն գիտակցում եք ձեր թեկուս լինելով փոքրամասնություն այն ուժը, որը դուք ձեզնից ներկայացնում եք։ Այսօր մենք տեսանք 3 նախորդ օրը ընդդիմության ներկայությունը, որը կա խորհրդարանում, իր օգտակար գործողության գործակիցը, մասնավորապես Օսկանյանի պարագայում, հա, գործի հավասարը 0-ի, որովհետև արդյունքը միևնույնն է, մեծամասնությունը որոշում է այնպես, ինչպես որ իրեն թելադրել են։ Եվ այդտեղ դու որևիցե որոշման վրա ազդելու գործիք չունես, բացի այն, որ դու լեգիտիմացնում ես այն որոշումը, որը անօրինական է։ Այսինքն, այստեղ մենք հերթական անգամ համոզվեցինք, որ ընդդիմությունը ներկայիս քաղաքական, այսպես դասավորության դեպքում անելիք չունի խորհրդարանում։ Այն, ինչ որ մենք զգուշացրել էինք եւ ասում էինք, որ պետք է ստեղծվի այլընտրանքային գործիքներ, այլընտրանքային գործընթացներ, որոնք եւ հնարավորություն կտա ուժ դառնալու ընդդիմությանը ժողովրդին կազմակերպելու իմաստով։ Այսինքն, մեր խոսքով ընդդիմությունը ժողովրդին հետ գավ հաստատելու այդ մեխանիզմը լավ չի ներգրավել, եւ հետեւաբար
ժողովրդականություն չունի անչափ։ Ես ասեմ ձեզ, ուրեմն կա ժողովրդավարության երկու ձև, ներկայացուցիչական ժողովրդավարություն եւ անմիջական ժողովրդավարություն։ Այս բոլոր երկրներում բոլոր ժողովրդավարությունների մեջ համամասնություն կա այս երկուսի միաժամանակ, այսինքն այնպես չի, որ միայն մեկն է կամ մյուսն է։ Ներկայացուցիչական ժողովրդավարությունը, պարլամենտարիզմը եւ այդ խորհրդարանները հենց դրա լավագույն գործիքներն են, այնտեղ որտեղ դա կայուն վիճակ կա, ժողովրդավարության ավանդույթ կա, այդ ձևը ներկայացուցիչական քիչ թե շատ թույլ է տալիս ժողովրդի կամքը եւ հետադարձ կապը ապահովել իշխող խավի եւ ժողովրդի միջեւ եւ եթե սխալների դեպքում հնարավորություն ունենալ այդ սխալները շտկելու։ Սա նորմալ քաղաքական ընթացք է, դասական ընթացք է, որը չի վերանա երբեք։ Խնդիրը այլ է, որ լինում են պահեր, լինում են վիճակներ, երբ որ այս մեխանան չի աշխատում։ Ժողովրդավարության այդ մեխանան չի աշխատում եւ այդ դեպքում սկսում է գործել անմիջական ժողովրդավարությունը, որը, ասենք, որի մասնավորապես ամենօրյա օգտագործման ձևերից մեկը ռեֆերենդումն է, երբ որ ժողովուրդը մասնակցում է, բոլորը ինչ որ մի հարցի որոշմանը մասնակցում են։ Այս կամ այն երկրում դա շատ է լինում կամ քիչ է լինում, Շվեյցարիայում շատ է լինում, ուրիշ երկրներում քիչ է լինում դա։ Բայց կան վիճակներ, երբ որ անմիջական ժողովրդավարությունն է, որ սկսում է կարևորություն ստանալ, եւ այդ հատկապես ճգնաժամային շրջաններում, անցումային շրջաններում անմիջական ժողովրդավարական ձևերն են, որ սկսում են գերադասություն ունենալ։ Սակայն մի ուրիշ հանգամանք կա, որ այսօրվա աշխարհը հետադարձ կապի միջոցները զարգացնելով հնարավորություն է տալիս, որ անմիջական ժողովրդավարությունը կամ մասնակցային ժողովրդավարությունը, ես կասեի, որտեղ այդտեղ արդեն խառնուրդ է դառնում ներկայացուցիչականի եւ անմիջականի, իրար հետ միասին աշխատեն, որտեղ հետադարձ կապը էժանացել է։ Առաջ մարդիկ ընդամենը ներկայացուցիչների միջոցով էին մասնակցում, որովհետեւ դա թանկ է, երբ որ ամեն որոշմանը բոլորը պիտի մասնակցեն։ Հիմա հետադարձ միջոցները թույլ են տալի, որ շատ ավելի ակտիվ մարդիկ, որոնք ներկայացուցիչներ չեն, բայց քաղաքացիներ են, իրենց ձայնը լսելի դարձնեն ներկայացուցիչական մարմիններում։ Այս համաշխարհային կլիմայական փոփոխությանը մենք հայերս նույնպես մասնակցում ենք։ Դրա համար քաղաքացիական շարժումներն են, որ ակտիվացել են Հայաստանում, ավելի կարևորություն են ստանում, քան ստեկուսակցությունները։ Եվ քաղաքացիական նախաձեռնությունները նաև ցույց են տալի, որ իրենք ուժ ունեն ավելի, քան ստեկուսակցությունները այս կամ այն հարցը լուծելու։ Եվ վերջի 1 տարվա քաղաքական ստեկուսակցությունների հեղինակության անկմանը զուգահեռ մենք տեսնում ենք քաղաքացիական նախաձեռնությունների հեղինակության բարձրացումը Հայաստանում, այսինքն անունը քաղաքացիական շարժումներ են, նախաձեռնություններ են, բայց իրենք քաղաքական բովանդակություն ունեն նաև։ Ես ցույց կտամ, որ քաղաքացիական շարժումները, որ անդամները կամ մասնակցողները բավականին հստակ նպատակ ունին կամ հստակ գոմնորոշում ունին իրադարձություններու հետ կապված, և ակտիվ մարդիկ են պաղտատման կուսակցության ներկայացուցիչները, որոնք կուսակցության անդամ եղած են, ոչ թե որովհետև ունին հստակ կաղապարախոստյուն, այլ որովհետև բարձավես կուսակցության մեջ ընդալու համար։ Ես կասեի կուսակցական վերնախավն են ներկայացնում, որտեղ կուսակցությունների ներկայացուցիչներ կան նաև քաղաքացիական շարժումների մեջ, այսինքն այդ օտարումը և խորթացումը կա ոչ միայն այդպես իշխանություն եւ ժողովուրդ հարաբերության մեջ, ավելի ճիշտ վարչախումբ ժողովուրդ հարաբերությունների մեջ, այլ կա նաեւ ընդդիմադիր կուսակցությունների վերնախավ եւ հասարակ անդամներ, այս խորհրդացումը նույնպես կա։ Դրա համար այն մարդիկ, որոնք իսկապես գաղափարակիր են եւ կուսակցությունների անդամներ, նրանք շարունակում են իրենց քաղաքական գործունեությունը նաեւ քաղաքացիական շարժումների մեջ, իրենց այլ կուսակցությունների եկած մասնակիցների հետ միասին, որևիցե հակասություն չունենալու նրանց։ Ուրեմն գտեսնենք, որ իրենց կուսակցությունը այդ ժողովրդավարական եւ հասարակական մտածելակերպեն հերույը լալով իրենք իբրև քաղաքացի գմասնակցին, եւ այդ ձևով իրենց իրենց ինչը լալը կուզեն փաստել եւ այդպես։ Ես նորից կուզեի ընդգծել, ոչ թե կուսակցությունների, այլ կուսակցական վերնախավերի, որտեղ այդ կուսակցությունները հավանաբար չեն վերանալու, եւ ապագա այսպես նորացված պետության
արագայում հայաստանյան իրենք նորից դեր են ունենալու, ուղղակի թարմանալու են նաև կուսակցությունները, իրենց այսպես ասած քարացած վերնախավից։ Սա ընդհանուր նորացման մաս է կազմելու, և այդ կուսակցության շարքային անդամները նույնպես ունենալու են այդ շատ կարևոր դեր։ Հիմա օրինակ Վահե Ավետարյանի շարժումի հետ կապված հասարակական ուրեմն շարժումը կամ Մաշտոցի Բուրագի և այլն, մասնակիցներն 100-ին քանին կուսակցական շարժումի մեջ են, և 100-ին քանին ասենք ավելի իսկական հեղափոխական, իսկական երիտասարդական շարժում, իսկական նորություն մտցնելու ասենք շարժում։ Ես այդպեսի բաժանում չեմ կարող անել, որովհետև և կուսակցության անդամները, և ոչ կուսակցականները ունեն շատ մեծ կարևորություն այս քաղաքացիական շարժումների համար։ Մենք այդ տարբերակումը չենք դնում, կուսակցական է մարդը, թե ոչ։ Միակ պահանջը այն է, որ բուն քաղաքացիական շարժումը չլինի կուսակցական, սա է պահանջը, իսկ թե կուսակցության անդամ ես կամ անդամ չես, բացարձակ կարևոր չի, եթե ընդունում ես տվյալ քաղաքացիական նախաձեռնության նպատակները, հերիք է, որ դու լինես այդ շարժման ակտիվ մասնակից և վստահված անձ, այսինքն չկա բացարձակապես սահմանափակում կուսակցության մասնակցության վրա։ Եվ այդ քաղաքական համամասնությունները տվյալ դեպքում իսկապես մեր համար կարևոր չեն, կարևորը մարդկանց նվիրումն է այս կամ այն խնդրի լուծմանը, եթե մարդը լինի կուսակցական կամ ոչ կուսակցական, ընդունում է այդ շարժման նախաձեռնության նպատակները, ապա ինքը այլևս կարող է դիտարկվել որպես քաղաքացիական նախաձեռնության անդամ։ Եվ մենք, երբ որ ասում ենք, որ այս քաղաքացիական նախաձեռնությունները նաև քաղաքական են, մենք ընդգծում ենք դա, մենք չենք ասում, որ սրանք միայն քաղաքացիական են, մենք ասում ենք, որ իրենք ունեն, այո, որոշումների վրա ազդելու նպատակ, և սրանով ընդգծում ենք այն, որ սրանք ոչ կուսակցական քաղաքական նպատակներ են։ Ուրեմն անոնց այս ցևի մոտեցումով ավելի աստեցիկ գլան փոփոխություն առաջացնելու երկրին։ Եվ շատ ավելի մարդ կարող է մտնել շարժման մեջ, և շարժումը շատ ավելի լայն ներկայացուցչականություն է ձեռք բերում, և իրենով կարողանում է շատ ավելի լուրջ ուժ դառնալ։ Ձեզ ազիգա, իմ ձրակիրս նման մեկ բան մնե, որ իմ ձրակիրս ոչ կուսակցական է, սակայն կկաճարե բոլորին, որ մասնակից դառնան, ծանոթանան նախ ինչ են, որոնք են հարցերը Հայաստանի և Սփյուռքի, և լան ազատ մտածող և ակտիվ որոշում առնեն և ուղղությունը առնեն, առանց որ կարևորությունը լա թե ինքը որ այս կամ այն կուսակցության կամ ոչ կուսակցական լալու, պարզապես ակտիվ մասնակցություն բերել, այսինքն Հայաստանի, ուրեմն ինչպես տեսանք Վահե Ավետարյանի սպանութենեն ետքը, պարզապես ժողովուրդը ընդվզեցավ, Սփյուռքը ընդվզեցավ, որև է մարդ գնդվզի, և այս քաղաքացիական շարժումը գրծավ այս բոլորին կովկովի պերել, և ծույց տալ, որ ժողովուրդ մգա, որ տերը իր սպային, իր բժշկին, իր զինվորին, այո, և սա շատ կարևոր շարժում էր, որովհետև այդ իմաստով գիտեք, միշտ մենք մտածել ենք, որ բանակն է երաշխավորը ժողովրդի անվտանգության, այդպես է, այսպես ասած, նորմալ հասարակությունների մեջ բանակն է երաշխավորում ժողովրդի անվտանգությունը, այստեղ պարզվեց, որ բանակը ինքը, բանակի սպայակույտը, առանցքը բանակի, ինքը վտանգված է երկրի ներսում, և ժողովուրդը, քաղաքացիները իրենք դուրս եկան ի պաշտպանություն իր այն մարմնի, որը պիտի երաշխավորը լիներ իր անվտանգության։ Դա շատ պարադոքսալ բան ստեղծվեց, բայց քանի որ մեր բանակը աշխարհազորային բանակ է, ժողովրդից է ծնվել, ժողովուրդն է ծնել այդ բանակը, սա ոչ թե վերևից կառուցված մի բանակ էր, չէ՞, Արցախյան պատերազմում ծնված բանակ էր, երբ որ կամավորներն էին գնում, այդպիսի ծնված բանակը
հիմա մի ուրիշ ճգնաժամի մեջ ընկնելով ժողովուրդը նորից տեր է կանգնում իր արժանապատվությանը, իր բանակի սպայի արժանապատվությանը, իր զոհված փաստորեն սպայի արժանապատվությանը։ Սա շատ կարևոր երևույթ է, որը ցույց է տալիս, որ մեր ժողովուրդը շատ առողջ է իր բնազդների մեջ։ Ուրեմն ոստիկանությունը եւ բանակը այս ձևով ինչ մոտեցում ունեցավ այս շարժումին։ Ես ամենայն դեպս այս ամբողջ 3 ամսվա ընթացքը ցույց է տալիս, որ հատկապես բանակի միջին սպայակույտը իր լուրջ թերևս առայժմ շատ մեծ մանեծամասամբ լուրջ, չնայած եղան նաև սպայեր, որոնք արտահայտվեցին, ինքը փաստորեն այդ անգամ այդ լրրությամբ մենք հասկանում ենք, որ բանակը մեր հետ է։ Եվ տվյալ դեպքում մենք գործ ունենք ուղղակի մի շատ փոքրատիվ խավի հետ, քրեական խավի, որը զավթել է փաստորեն լծակները, որը իրենով է անում անվտանգությունը, ստեղծել է անպատժելի մի մթնոլորտ, որտեղ ինքը կարող է օրենքից վերև լինել, կամ իր թիկնազորը կարող է օրենքից վեր լինել եւ անգամ հանդգնել բանակի սպայերի վրա ձեռք բարձրացնելու եւ հուսալով անպատիժ մնալ։ Այս իրավիճակը փաստորեն ժողովուրդը ինքնակազմակերպելով, շարժում ստեղծելով սկսեց իր ձեռքը վերցնել, ազդեցություն վերահսկել այլևս այս անպատժելության մթնոլորտը։ Եվ անգամ նախաքննությունը, որը երկրորդ հանցագործությունն է գործում ներկայումս, կոծկելով առաջի հանցագործության հետքերը, խեղաթյուրելով այդ հանցագործության հանգամանքները, խոչընդոտելով դուժացների իրավահաջորդների աշխատանքին, ամեն ինչ արվեց, երկրորդ հանցագործություն կատարվեց մեր աչքերի առաջ։ Որ մեկն է հատիկը։ Դա նախաքննական մարմնի հետաքննությունն է, որը առաջի հանցագործության հետաքննությունն է, որի ընթացքում փաստորեն այդ սպանության հետքերը սկսեցին վերացվել, կոծկվել, խեղաթյուրվել։ Սա մեր աչքի առաջ երկրորդ հանցագործություն կատարվեց։ Եվ այստեղ շարժումը նորից հստակորեն հայտարարություն արեց, որ մենք շատ լավ գիտակցում ենք երկրորդ հանցագործությունը եւ հանցագործների, եւ բոլորին զգուշացնում ենք, որ բոլոր այդ պետական պաշտոնյաները պատասխանատու են լինելու իրենց արարքների համար, ինչ որ արեցին, եւ դեռ կարող է անեն դատարանում կամ այս դատական ամբողջ գործընթացի ընթացքում։ Եվ հայտարարեց, որ անհրաժեշտություն կա Հայաստանում հանրային արդարության տրիբունալ ստեղծելու։ Եվ սա շատ կարևոր հանգամանք է, որ ժողովուրդը ոչ թե կամ շարժումը ոչ թե համաձայնվելու է այն որոշումներին, ինչ որ կայացնելու է դատարանը, այլ ինքը ստեղծելու է տրիբունալ, որը իրավաքաղաքական գնահատական է տալու այս ամբողջ արդարադատություն կոչվող համակարգին, եթե նա հանդգնի հանցագործությունը ավարտել որպես երկրորդ հանցագործություն, եթե ինքը պատշաճ գնահատական չտա այն վիճակին, ինչ որ կատարվում է այսօր կամ կատարվել է նախաքննության ընթացքում։ Այսինքն սա ոչ միայն հայաստանյան պայմաններում, այլև միջազգային իրավական պրակտիկայում ընդունված երևույթ է, որը կոչվում է անցումային արդարադատություն։ Եթե արդարադատական համակարգը ինքը հանցագործության գործիք է, ով է իրեն դատելու, չկա այդպիսի մարմին, չէ՞, պետության մեջ, ուրեմն հասարակությունը իր մեջից կարող է ծնել, ինքնակազմակերպել եւ ծնել նման մարմին, որը սկսի քննել այդ երկրորդ հանցագործ համակարգին, որը գործում է տվյալ երկրում։ Ուրեմն այդ դեպքում իրավաքաղաքական գնահատական է տարվելու դատական ամբողջ գործընթացին։ Ինչպես որ եղավ եւ միջազգային պրակտիկայում սկսվեց Նյուրնբերգյան դատավարությունից հետո, երբ որ նացիստական Գերմանիայի արդարադատության համակարգը ինքը գործիք դարձավ հանցագործության։ Եվ այսպիսի փորձ կա բռնակալական երկրների անցումային կառավարությունների ընթացքում ստեղծվում են նման մարմիններ, որոնք արդարադատության դերն են վերցնում, կոչվում է անցումային արդարադատություն։ Ինչպես փորձեցին երկրորդ, ուրեմն հանցագործությունը մեջտեղ անել։ Երկրորդ հանցագործությունը շատ լավ, ուրեմն գրանցվել է
տուժողի իրավահաջորդների փաստաբանների կողմից, որոնք գտել են այն ամբողջ փաստերը, որ նախաքննության ընթացքում եղել են, ինչպես օրինակ, կա փաստ, որ ուրեմն այդ մեղադրյալները, որոնք փաստորեն սպանությունն են իրականացրել եւ ծեծը, այդ մարդիկ ամբողջ օրը եղել են ուրեմն քաղաքացի Հայրապետյանի Սևանի հարսնակարում միասին են եղել մինչև ժամը 7-ը, հետո եկել են Երևան եւ իրենք լինելով փաստորեն իբրև թե անվտանգության աշխատողներ հարսնակար ռեստորանի եւ չգիտես ինչու փոխանակ լինելու Երևանի հարսնակարում ամբողջ օրը եղել են ուրիշ միտեղ աշխատանքից հեռու Հայրապետյանի կողքը, հանկարծ ուրեմն թողում են Հայրապետյանին, գնում են իրենց հանցագործությունն են կատարում եւ Հայրապետյան դրա մասին չգիտի, որից է կեր։ Եվ այդ նույն մարդիկ փաստորեն փաստաբանները հայտնաբերեցին, որ ստորագրությունները, որ դրված է պայմանագրերի տակ աշխատանքային ռեստորանի եւ այն ստորագրությունները, որ դրել են մեղադրյալները ցուցմունքների տակ, չեն բռնում իրար, այսինքն սրանք անվտանգության աշխատողներ չեն, այլ սրանք թիկնազորի անդամներ են։ Այս կեղծիքների հայտնաբերումը փաստաբանների կողմից եւ միջնորդությունները ներկայացրել էին, որ պետք է քաղաքացի Հայրապետյանին որպես կասկածյալ ներգրավել գործին։ Բայց եթե դուք ընթերցեք ցուցմունքները, կտեսնեք, որ քննիչները հարցեր չեն տալիս, սուրճի են հրավիրել պարոն Հայրապետյանին, որ ինքը սուրճի սեղանի շուրջ խոսակցություն լինի, եւ ֆրանսահայ թղթակցուին, որ Նուվել Դարմենյան հարցազրույց վեցեց, ավելի շատ հարցեր է տվել եւ ավելի շատ բացահայտումներ է արել Հայրապետյանից, քան քննիչները, որոնք պարտավոր էին հարցեր տալ ու չեն տվել։ Այսինքն այսա եւ մնացած շատ հանգամանքներ, ինչպես օրինակ այդ նկարահանող սարքերի անհետանալը, այո, ես խոսում եմ մասին, որ հանցագործության հետքերը վերացվել են եւ մենք շատ լավ ենք հասկանում որպես դժոխ ժողովուրդ։ Մեկում են ամենա ցնցուն գերբով, հայկնի գերբով այսպիսի սպանության հետքերը, որ շատ թյուրինությամբ կարելի է գտնվել, ուզում են փակել, մինչ Վարդան Օսկանյանի հարցը, որուն համար մոտ 1.5 միլիոն դոլար, որ հանցմանը դված է, եւ ինքը իր կրբանը չէ դրած, բարձրավես հաշվի մեջ մնացած է, եւ ամեն ինչը ստակ է, քաղտնի պանջիկը, ադիգա, լման, բատմություն գնեն եւ ուրդեղները գտանին, մինչեւ հիմա արդեն իր մանդատից հանած են իրեն։ Ուրեմն, ով որ այս իշխանության հետ չէ, այդ բիջագին կհասցվի։ Ես հիմա գուզեմ ցույց տալ TV-երկրորդ դեսայերիզը, եթե գալի է TV-երկրորդ դեսայերիզը ցույց տան, փոխանակ առաջինին, առաջինը գարձեմ ես վերջավորության ցույց պիտամ, TV-երկրորդ դեսայերիզը պիտի գաբ ունենա միջազգային հանրությունը շնորհավորում է Վրաստանին, Վրաստանի հետ որ ընդրությունները Սաակաշվիլին գործընծուց ադիգա, իսկ երկրորդը ինչից է փխում Հայաստանի Հանրապետության ընդդիմության անհաջողությունը։ Ուրեմն դիտենք այս երկրորդ տեսայերիզը, ոչ թե առաջինը, եւ գխոսինք այդոր մասին։ Շնորհակալություն։ Վրաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակել է հոկտեմբերի 1-ին կայացած խորհրդարանական ընտրությունների նախնական արդյունքները, ԿՎՆ-ի 94%-ը հաշվելուց հետո։ Դրանց արդյունքում միլիարդատեր Վիդինա Իվանիշվիլի վրացական դերազանգ դաշինքը ստացել է ձայների 55%-ը, իսկ գործող նախագահ Միխայել Սաակաշվիլի Միացյալ ազգային շարժում կուսակցությունը 40%-ը։ Սապալամենտո արչենեբիս ցինաստարի շեդեգեբիս Միխայել Սահակաշվիլին արդեն ընդունել է, որ վրացական երազանք դաշինքը լուրջ առավելություն է ստացել ընտրություններում։ Ամալչենեբշի ուպիրատեսով մոյպովա օպտիմալური շեշտադրելობა կամ ուղղենե, რაც არსებობდა საქართველოს რეალობაში
Բիդինա Իվանիշվիլին արդեն հայտարարում է, որ փոխելու է ողջ կառավարությունը, եւ հին նախարարներից ոչ մեկը չի շարունակելու պաշտոնավարել։ Վրաստանի պատմության մեջ առաջին խաղաղ իշխանափոխությունը ողջունել է Արևմուտքը, իր դիրքորոշումն է հայտնել նաեւ Ռուսաստանը։ Այդ երկրի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Ալեքսանդր Լուկաշևիչը հայտարարել է, որ Վրաստանի խորհրդարանական ընտրությունների արդյունքները ցույց են տվել այդ երկրի քաղաքացիների փոփոխությունների ձգտումը։ Հույս ունենք, որ արդյունքում այս փոփոխությունները թույլ կտան Վրաստանին սկսել հարևանների հետ նորմալ կառուցողական եւ հարգալից հարաբերություններ հաստատել։ Ռուսաստանում նման զարգացումը միանշանակ կողջում վեր, հայտարարել է Լուկաշևիչը։ Ժողովրդական կուսակցության ղեկավար Տիգրան Կարապետյանն այն համոզմանն է, որ հսկայական տարբերություն գոյություն ունի նախ եւ առաջ վրաց եւ հայ ժողովուրդների մտածելակերպի մեջ։ Վրաստանում ավելի համախմբված է հասարակությունը, ընդդիմանում է ու մինչեւ վերջ պայքարում փոփոխությունների համար։ Ըստ նրա, Հայաստանում վերջին տարիների փորձը ցույց է տվել, որ պայքարում են դուրս գալիս հրապարակ, սակայն ընտրությունների օրը փողի ընտրություն է տեղի ունենում։ Օրինակի ինձ բոլորն ասում են հարգում ենք։ Մարդիկ պատիվ են տալիս, մարդիկ մոտենում են Կարապետյան ջան, ձեռք են սխում, ցավը տանեմ, կուկենացնեն խմում, չգիտեմ ինչ են անում, գալիս է ժամանակը ընտրելու, փողը վերցնում ընտրում ուրիշին։ Ասիկան փողն է դերը խաղում։ Փողն է դերը խաղում, մեզ վարակել են վիրուսով, վարակել է իշխանավորը։ Քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը գտնում է, որ նախ մեծ տարբերություն գոյություն ունի հայաստանյան եւ վրաց ընդդիմադիր ուժերի միջև։ Հայաստանում ընդդիմությունը միասնական չէ, իսկ դա նշանակում է, որ այն ուժեղ չէ։ Այդ պատճառով էլ մեր երկրի ընդդիմադիրների մի քանի տարի անընդմեջ թմկահարած հեղափոխությունը 1 տարում իրականացվեց Վրաստանում։ Այստեղ պրոբլեմ կա, մեզ մոտ ավելի մասնատված անդիմությունը, բայց ես չէի ասի, որ որակով, ասենք, մեր անդիմադիր գործիչները, ասենք, զիջում են, հարցը դրանում չի։ Այստեղ իմ կարծիքով շատ մեծ դեր է խաղում Վրաստանի դեպքում, այդ Վրաստանի դեպքում շատ մեծ դեր է խաղում, որ Վրաստանում և իշխանությունը, և անդիմությունը հստակ խնդիրներ են տնում։ Քաղաքագետի համար հասկանալի է, թե ինչու Հայաստանում այդ հաղթանակը չստացվեց։ Խնդիրն այստեղ միայն ժողովրդի միասնականության մեջ չէ, այլ ժողովրդական շարժումն առաջնորդողի։ Մեր երկրում փոփոխությունների համար պայքարող քաղաքացին այսօր կարելի ասել միայնակ է, կարծում է Ստեփան Գրիգորյանը։ Ժողովրդական կուսակցության նախագահը ընդդիմության պարակտվածության մեջ է տեսնում ամբողջ խնդիրը։ Տիգրան Կարապետյանը քայլեր արել է ընդդիմադիր միասնական ճակատ կազմելու համար, սակայն նրա գործը հաջողությամբ չի պսակվել։ Ես ուզում էի հանեի այդ վիճակից, արժանապատվությունը գար, Սևան տանեի, վայել տեղեր տանեի, եկեղեցիներ տանեի, հավատքը հետ գար։ Իրանք գողանում են, իրանք ունեն փող, իշխանությունը թալանում է, փող ունի մեշոկներով, է պարձակառնի, իսկ բնակչությունը չի հասկանում մի բան, եթե քեզ փողով գնում են, դու գնվում ես, էլ ինչու պետք է քեզ սիրաշահեն։ Վրաստանի տեղը Եվրոպայում է, Վրաստանի անվտանգության համակարգը ՆԱՏՕ-ի հետ է կապված, ու այդ դեպքում ինչ մասնատվություն պետք է լինի։ Եթե համաձայն չեն վարվող քաղաքացիության հետ իշխանության դեմ են դուրս գալի, ասում են մենք ավելի լավ կանենք այս նույն ճանապարհով գնալով, ավելի ճիշտ քայլեր կանեն, մեզ մոտ այդպես հստակ չի, ուր ենք մենք գնում, ինչ ենք մենք ուզում։ Հայաստանում նաև իշխանությունների գործելավոչն է տարբեր։ Մեր հարևան երկրում փոփոխությունների համար պայքարող ժողովրդին չեն ահաբեկում, ընդդիմադիր քաղաքական ուժերն էլ գործարքի չեն գնում իշխանությունների հետ, եզրափակեցին զրուցակիցներս։ Հերմինե Մկրչյան, Տիգրան Գասաբյան, Գալենյուս։ Այո, Գարեգին, դի դեսիր այս տեսայարի երները, ինչ կուզեի ասել։ Ես կուզեի ասել, որ առհասարակ պատմությունը ինքը ուղագից շարժում չի և ունի ալիքաձև կառուցվածք։ Եվ մենք եթե մեր վերջի 20 տարին նայենք և Վրաստանի վերջի 20 տարին նայենք, կտեսնենք վերելքներ ու վայրեջքներ, որոնք չեն համընկել իրար, ասենք այն պահերին, երբ որ մենք վերելքի մեջ էինք, Վրաստանը վայրեջքի մեջ էր, և վրացիները, ես ընկերներ ունեմ, և Թբիլիսիում շատ անգամ ենք քննարկել այդ տարիներին, իրենք ասում էին, անհավանական է, թե դուք 90-ական թվականներին այդ բլոկադայի ծանր վիճակում ինչպես հաղթեցիք և հետո ինչպես կարողացաք այնուհետև կառուցիք ինչ-որ մի վիճակի բերել երկիրը, երբ որ Վրաստանը այդ նույն տարիներին չունենալով բլոկադա, անիշխանության մեջ էր և խայտարակ վիճակ էր, թնդանոթներով կրակում էին Թիֆլիսում, որ մի բան, որ Հայաստանը երբեք չեղավ։
եւ անիշխանությունը այդ քրեական տարի գերիշխանությունը Վրաստանում ակնհայտ էր։ Հայաստանի սահմանը անցնում էիք, ոչ ճանապարհ կար սարքված, ոստիկաները ամեն քայլափոխին կանգնացնում էին, կաշառք էին վերցնում եւ այլն։ Այսինքն այնպես չի, որ վրացիների մոտ միշտ լավ է եղել, Հայաստանի հայերի մոտ միշտ վատ է եղել եւ վերես նորօրյա քաղաքական գործիչներին կամ քաղաքական մեկնաբաններին, երբ որ լսում ես, այնպես տպավորությունը, ոնց որ սա միշտ հայերը այսպես են եղել, վրացիները այնպես են եղել, այդպես չի։ Պատմությունը ցույց է տալիս փոփոխություններ եւ մենք պիտի կարողանանք սովորել վրացիների մոտ այն, ինչ որ հնարավոր է սովորել լավը, բայց երբեք չնվաստանալով, մտածելով, որ այ մենք միշտ այսպես ենք, իրենք միշտ այնպես են, այդպես չի պատմությունը։ Հիմա բնականաբար վրացիները կարողացան էքզիստենցիալ շատ, ասենք գոյութենական վիճակում, որովհետև հարց կար լինելու է Վրաստան առասարակ որպես պետություն, թե չէ, որովհետև հազար մասի բաժանված էր, կարողացան հասկանալ, համախմբվել եւ ուրեմն այդ վտանգից գոյության, որ կարող են վերանան, իրենք կարողացան իրենց մեջից ծնեն նոր վերնախավ, որը հակադրվեց հին վերնախավին, սկսեց փոփոխություններ անել երկրում։ Իրենց մոտ այդպես տեղի ունեցավ փոփոխությունները, սկսեցին Սահակաշվիլի, ցույցը շարունակվում են, ասենք, ես Իվանիշվիլի հետ եւ այլը եւ այլն։ Այսինքն այնտեղ վերնախավը վերակազմակերպվեց, հսկա փոփոխություններ եղան, ներքին գործերը ամբողջությամբ մարդը բոլորին գործից հանեց, օրինակ, եւ այլն եւ այլն։ Այսինքն այս տեսնելով հանդերձ նշանակում է փոփոխություն հնարավոր է շատ ծանր վիճակում, որևիցե երկիր, որևիցե ժողովուրդ, եթե ինքնա կազմակերպվում է, ինքը կարող է իր մեջից ծնել նոր ղեկավարներ, նոր վերնախավ, որը հնիրին հանում է եւ երկիրը հանում է այդ ծանր փոսից, որում հայտնվել է։ Հիմա արդյոք հնարավոր է Հայաստանում դա անել, անկասկած հնարավոր է, բայց այդ չի կարող տեղի ունենալ, այսպես ասած, կողքից Վրաստանի փորձով։ Դա պիտի կառուցվի Հայաստանի ռելեֆի վրա, մեր ռելեֆը վրացական ռելեֆ չի, մենք այլ ենք, եւ աշխարհագրորեն, եւ պատմականորեն, եւ ուրեմն պիտի հարմարացնել դա մեր փորձին, եւ մեր մոտ այն ընթացքները, որ տեղի են ունենում, այդ հոգնած քաղաքական գործիչները, որ մեղադրում են ժողովրդին, նրանից ու իրենք չեն տեսնում, ժողովուրդը նորից ցույց է տալիս, թե ինչքան ակտիվ է ինքը քաղաքացիական նախաձեռնություններով, ինչքան արթուն բնազդով առողջ ժողովուրդ ունենք, եւ ինչպես է ինքը ինքնակազմակերպվում առանց այդ ավանդական կուսակցությունների եւ իր պահանջները ներկայացնում եւ հասնում նրան, որ ասենք բոլորը տեսնեն, որ ինքը ուժ է ներկայացնում, եւ անգամ չունենալով խորհրդարանական ներկայություն, այդ քաղաքացիական նախաձեռնությունները կարողանում են հասնել նրան, որ ասենք որոշ դեպքերում բնապահպանական խնդիրներ կարողանան լուծել, կամ քաղաքում նույն Վահե Ավետյանի հետ շարժման հարսնակարը փակվի եւ այլն եւ այլն, եւ հետեւենք միջև վերջ, որպեսզի կազմակերպվելով հասնի այլընտրանկային իշխանության ձևավորմանը Հայաստանում։ Եվ այսինքն այդ նկատի ունեմ այս ամբողջ հոգնածությունը, որը քաղաքական դասը ցուցաբերում է եւ արտահայտվում է, դա հոգնած քաղաքական վերնախավն է, ճիշտ ինչպես հոգնած քաղաքական վերնախավ էր կոմունիստական ղեկավարությունը, որը Ղարաբաղյան շարժման, Արցախյան շարժման առաջին տարիներին չկարողացավ առաջնորդել ժողովրդին եւ իրանց ժողովուրդը փոխարինեց ուրիշներով, որոնք պատրաստ էին նորովի մոտենալ հարցերին։ Հիմա մեր խնդրի, մեր ժողովրդի, մեր հանրապետության, մեր հայության, սյուրքահայ եւ հայաստանյան ամբողջ հայության առաջ նոր խնդիր է կանգնած, ինչպես տարածաշրջանային այն ահռելի փոփոխություններին, որը սկսվել են, ինչպես 80-ականներին սկսվեց, ուրեմն Բեռլինյան պատի անկումով երկրորդ համաշխարհային պատերազմի արդյունքների վերանայումը, հիմա արաբական գարնան ծնունդով սկսվեց առաջի համաշխարհային պատերազմի սահմանների վերանայումը։ Մենք այս մեծ փոփոխություններին, այն առաջինին կարողացանք ճիշտ ձևով գոնե ժամանակին արձագանքել, մոբիլիզացնել ուժերը եւ Արցախը ազատագրել։ Հիմա մենք պիտի խնդրին մոտենանք այս մեծ փոփոխությունների կոնտեքստում, որ Հայաստանը չի կարող այսպեսի շվայտ, այսպեսի ցոփ ու շվայտ կյանքին սովոր քրեական վերնախավով մտնել նոր դարաշրջան, երբ որ մեր չորս կողմը լրիվ նոր քաղաքական իրավիճակ է ստացվում։ Հայաստանում լուրջ արմատական փոփոխություններ են պետք, եւ դա չի կարող տեղի ունենալ այդ խորհրդարանական բեմադրություններով, որին մենք ներկա ենք, եւ կարծում ենք իշեղեն ժողովրդի ուշադրությունը առաջ կա մի քանի ամիսներին այդ Օսկանյանի հետ կապված բեմականացումով։
չի լինելու, դրա այդպես չի լինելու, մեր փոփոխությունները վրացականից տարբեր են։ Լավ, հիմա նկատի ունենալով ներկա իրավիճակը Հայաստանի, սպիրկը ինչ ձևի մասնակցություն պետք է բերե Հայաստանի ներքին կյանքին, ընկերային, քաղաքական, մշակութային փոփոխություն առաջացնելու համար, արդյոք սպիրկը անում է այն ինչ որ պետք է անե, կամ ինչ ցախողություն ունի, ինչ եք ակնկալելու սպիրկեն, մեկ մոտ 3/4 մեր հայության սպիրկը հայ են, չէ՞։ Այո։ Հիմա ունենք Ռուսաստանի մեջ մոտ ունենք 3 միլիոն հայեր, այնտես։ Շատ լավ, ուրեմն կոնե ռուսահայերը, ինչ ազդեցություն ունենան, որ այս փոփոխությունը հարաճանա, տեսնում են, որ պետք է փոփոխությունը լա, կամ չեն տեսնում, կամ ինչից են վախենում, կամ մենք այստեղ Լոս Անջելես հայությունը ինչից մենք վախենում ենք, կամ դուք մեզի հետ գաբեր ունեք, չունեք, որովհետև եթե չեմ կարծեմ, որ Հայաստանի մեջ փոփոխություն կարելի է լա, եթե սպիրկը ավելի զորավոր կեցված չունենա։ Ուրեմն ես ասեմ, սպիրկ Հայաստան հաղորդակցվող անոթներ են, բայց բանալիները գտնվում են Հայաստանում, այսինքն եթե գետնի վրա Հայաստանում չլինի դիմադրություն, սփյուռքից Հայաստանում փոփոխություններ հնարավոր չի իրականացնել, ուրեմն պետք է Հայաստանում լինի այն ուժը, այն ինքնակազմակերպված տեսակը, ինքնորոշված տեսակը, որը պատրաստ է, ճիշտ ինչպես կամավորներն էին պատրաստ ժամանակին, երկիրը ուրեմն փրկել են վերահաս աղետից, որ դեպի ուր մենք գնում ենք, որը գահավիժող վիճակ է լինելու, եւ կարող ենք կորցնենք երկիրը եւ մեր հայրենիքը, եթե այսպես շարունակվի, որտեղ օրական 1 գյուղ մարդ է դուրս գալիս եւ ներս չեն թողում մարդկանց, ինչպես Սիրիա հայերին ներս չեն թույլ տալիս, այնպես ինչպես որ պետք է թույլ տալ այս պահին, եւ այս աղետալի վիճակից դուրս գալու համար Հայաստանի ներսում ստեղծվում է քաղաքացիական ինքնորոշված քաղաքացիների շարժումներ, այդ շարժումներն են, որոնք դառնալու են ապագա Հայաստանի սաղմը, նորացման սաղմը։ Հիմա սփյուռքը բնականաբար երկար ժամանակ ընկալում է, որ ախր մեր պետությունն է, բանն է, չէ՞, ինչպես կարելի է, իրեն պիտի ամեն կերպ օգնել։ Այո, մեր պետությունն է եւ մենք ենք այնտեղ ապրում, բայց տեսեք այդ պետությունը ինչպես զավթվեց մի խումբ մարդկանց կողմից, ինչպես երկիրը բաժանեցին 40 մասի, մելիքներ նշանակելով ամեն այդ ընտրատեղամասում իրենց ջոկատ կոչված թիկնազորով, որոնք անպատժելի կարող են մարդ սպանել, առևանգել, ոչնչացնել եւ սարսափով հնազանդեցնել ժողովրդին։ Սա իշխանություն չի, սա ադմինիստրացիա է, կապչունի ժողովրդի, ոչ հայաստանյան ժողովրդի, ոչ սփյուռքի ժողովրդի շահերի հետ։ Իրենք զավթել են, ինչ որ կոչվում է պետություն։ Եվ ուրեմն մենք նորոգման խնդիր ունենք, մենք ազատագրման խնդիր ունենք, եւ պետք է քայլ առ քայլ ազատագրել այդ երկիրը այս տարից։ Սա է այն խնդիրը, որին լծվել են այն կամավորները, որոնց դուք տեսնում, լսում եք իրենց վտանգելով, իրենց ընտանիքներին վտանգելով, իրենք գիտակցում են ինչ են անում։ Եվ սփյուռքը, մտահոգ սփյուռքը պիտի տեսնի, նկատի, որ այդ շարժումներին պետք է օգնել, պետք է ամեն կերպ սատարել, ամեն կերպ մասնակցությունը կարող է լինել ուղղակի Հայաստան տեղափոխվելով եւ մասնակցելով այդ շարժումներին, կամ ուղղակի, ասենք, կազմակերպական կամ նյութական որևիցե ձևով։ Այդպես մենք ստեղծում ենք այն կրիտիկական զանգվածը Հայաստանում, որը վաղը մյուս օրը իրեն մասին ստիպելու է ուղղակի, որ իրեն հետ հաշվի նստեն, որովհետեւ այսօր էլ է ստիպում, այսօր փոքր խմբերով անգամ այդ ուժը ավելի կարևոր է, քան այն կուսակցական վերնախավը, որը հայտնվել է խորհրդարանում, ընդդիմություն կոչված։ Այսինքն, ինչպես Հայաստանի մեջ դուք այդպիսի շարժումը ստեղծեք, սփյուռքի մեջ այդպիսի փոքր կամ միջին մեզությամբ շարժումներ կարելի է լան, որտեղ այդ գաբի մեջ։ Արդեն կան, նայեք Վահե Ավետյանի հետ կապված 20 երկրում ակցիաներ եղան, եւ այդ բոլորը միաժամանակ կապված ցանցային կառույցներ էին, որոնք իրար հետ համագործակցում էին։ Այսօրվա տեխնոլոգիան թույլ է տալիս այդ ամեն ինչը կազմակերպել, եւ փառք Աստծո, որ կան մարդիկ Հայաստանում, որոնք անznասուր ձևով կարող են դուրս գալ եւ պաշտպանել հանրության շահերը։ Այսինքն քաղաքական բնազդը հայության մեջ չի վերացել։ Մենք հարմարվում ենք եւ քաղաքական ստեղծագործությամբ ստեղծելու ենք այն կառույցները, որոնք իրենց վրա կվերցնեն մեր երկրի ապագան։
Այո, այստեղ գուզեմ հայտարարություն անել, եթե գալի է ուրեմն դասախոսությունը պիտի ունենակ հանդիպումը այս ուրբաթ օր Սարդարաբար Շարժման նախաձեռնող խմբի անդամ Գարեգին Չուկազդյանի հետ, նյութ ունենալով քաղաքացիական շարժումների ներկան և հերանգարը Հայաստանում, հարսնակարում դեղի ունեցած հանցագործության հանրային վերահսկման նախաձեռնություն, մշակութային, բնապահպանական և այլ նախաձեռնություններ։ Ուրեմն այս հանդիպումը պիտի ելա այս ուրբաթ օր, 2 օրյակը, հոկտեմբեր 5-ին, երեկոյան ժամը 7:30-ին, Գլենդելի հանրային գրատարանի մեջ, մուտքը ազատ է, և ուրեմն Սարդարաբադ շարժման բարեկամները են, որ կազմակերպված են, և ուր դու կարող գրնաք ձեր կարծիքները հայտնել, և հանդիպիլ բոլոր անոնց, որոնք մաս կգազմեն կամ կաչակցին այս հասարակական շարժումին, որ Հայաստանի մեջ է, և ինչու չէ, ասիկա կարելի է լալ սկիզբը մեր բոլորին ներկայությամբ, այսպիսի հանդիպումներ շատ կարևոր են, որովհետև մենք պետք է միշտ արտուն մնանք և վերջին դեղեցությունները ստանանք, և ձեր այս ճամփորդությունները, որ կկատարեք, գաբը կզորացնե մեր միջև, անշուշտ, և ավելի լավ կգիտնանք, թե ինչ է կատարվում, և մեր երիտասարդները, մեր զավակները, մեր թորնիկները, դուք անշուշտ ունիք ծրագիրը վերադարձի մասին, ես կուզեմ նախ կանադիկա երթալը, առաջին վիդեոն մեկ հատ կուզեմ ցույց տալ, երկու դեսայերիզ, փոքր դեսայերիզներ են, ուր արդեն Հայաստանի մեջ գազմագերպությունը ստեղծված է վերադարձ Հայաստան անունով, և գուզեմ գարջ ձևով դեղեցություն տալ այսօր, բայց եկող շաբաթ ավելի դեղեցություն պիտի տամ, ուրեմն ցույց տանք առաջին վիդեոն, եթե կարելի է, շնորհակալություն։ Ես վերադարձել եմ Հայաստան, որովհետև այստեղ իմ տունն է։ Ուրիշ զգացողություն է, երբ օդանավենգիչնես ու գսկաս, որ տուն ոտք տրած ես քո մայր հողիդ վրա։ Ու մի տեսակ հանգստություն կա, ոչ թե եկել ես մեկ շաբաթ տեսարժան վայրեր նայելու, այլ եկել ես քո երկիրը մնալու։ Չեմ ուզում հայրենիքս հերվից սիրել։ Ուզում եմ իմ նման ունենամ երկրի զգայացման գործում։ Որովհետև աշխարհի մեջ այս 42,000 կարագուսի կիլոմետրը ամբողջովին իմն է։ Ես վերադարձել եմ Հայաստան վաղվա օրվա համար։ Երկրիս համար։ Հայրենադարձելով իմ ընտանիքը հաղթահարել եմ ցեղասպանության հետևանքները։ Ես եկել եմ Հայաստան նախնիներիս և իմ երազանքը իրականացնելու համար։ Ես եկա, որովհետև այստեղ զգացի, թե ինչ կնշանակե պատկանելության զգացում։ Այս երկիրը իմս է, և ես կպատկանեմ այս ժողովրդին։ Վերադարձել եմ, որ ստեղծեմ իմ սեփական բիզնեսը։ Նոր աշխատատեղեր ու նոր հերանկարներ։ Ես վերադարձել եմ Հայաստան իմ հայրենիքում հաջողության հասնելու համար։ Գուզեմ իմ գիտելիքը և իմ փորձը օգտագործեմ իմ երկրի մեջ։ Վերադարձել եմ զավակներուս ճիշտ զարգացման համար։ Ես ուզում եմ օդաչու դառնամ բոլոր հայրին վերեմ Հայաստան։ Որովհետև ուրիշ ոչ մի տեղ չկա իմ հողը։ Իմ տունը։ Օդը։ Իմ ջուրը։ Հարազատ լեզուն։ Որովհետև սա իմ երկիրն է։ Մենք տեսնում ենք, որ կան աշխատատեղեր, որոնք պահանջում են որակյալ մասնագետների, կան գործեր, որոնք պահանջում են որակյալ ձեռնարկությունների, կան գործեր դուրսը, որոնք պահանջում են որակյալ կապեր, համակարգված ցանցեր և այլն, որոնք պահանջում են մարդիկ, և մենք տեսնում ենք վերադարձողների։ Իրականում, որքան էլ հետաքրքիր է, բացառությամբ ինձանից մնացած բոլոր 4 ներկաները, բոլորը վերադարձողներ են։ 5000 որակյալ մասնագետի վերադարձը Հայաստան, Հայաստանի տնտեսական աճը արագացնում է տարեկան 2%-ով, 5000 մարդու։
Եթե մենք կարողանանք այդ կարգի տեմպեր Հայաստանում ունենանք ընդհանրենք 10-20 տարվա ընթացքում, դա տնտեսական աճի տեսանկյունից, կյանքի որակի տեսանկյունից, Հայաստանի մրցունակության տեսանկյունից, Հայաստանի անվտանգության տեսանկյունից, բոլոր այդ խնդիրների տեսանկյունից 20 տարվա հեռանկարում դա ֆունդամենտալ տարբեր արդյունք։ Այո, ավասիկ, իմ երեք դարվա իմ ձրակիրս, վերատարտի ձրակիրս արդեն Հայաստանի մեջ սկսած է այս նոր հիմնադրամը, վերատարտ Հայաստան, և եթե չեմ սխալիր, Սարդարբատ շարժումն ալ այդ ուղությամբ պիտի աշխատի կամ աշխատում է, և ես ունիմ այստեղ կրությումը այդ ուղությամբ, կարծեսով ինչ կուզեք ասել այդ ուղությամբ։ Այնախ շատ ողջունելի է այն, ինչ որ մենք տեսանք, այո, չնայած այն ամբողջ քննադատությանը, որը հնչեց իմ շրթերից, մենք վստահ ենք, որ Հայաստանում պիտի բանալին խնդիրների, բանալին Հայաստանում է և Հայաստանից պիտի սկսի մեր վերածնունդը, դրա համար ամեն տեսակ վերադարձ, որը քաջալերվում է այս հոլովակով և այս նոր հիմնադրամով, մեր կողմից մենք աջակցությունն ենք հայտնում, մեր կողմից նաև ավելացնում ենք, այո, Սարդարաբաց շարժումը իր նախաձեռնությունը ունի, որը շատ հստակորեն ասում է, որ եթե նայենք վերջի 40 տարվա ընթացքը 50 տարվա, ապա ամբողջ Մերձավոր Արևելքից և Կովկասից հայության թիվը կտրուկ նվազում է, այսինքն խոշոր գեոպոլիտիկ փոփոխություն է կատարվում, մենք Մերձավոր Արևելքից դուրս ենք գալիս, և դա ուրեմն պետք է կասեցվի, այս աղետալի ընթացքը պիտի կասեցվի նախև առաջ դեպի Հայաստան հոսքերը բերելով, անգամ այսպես ասած այսօրվա այսպես վարչախմբի իշխանության օրոք պետք է ամեն ինչ անել, որ մարդիկ կարողանան գալ Հայաստան և գան են մարդիկ, ովքեր պատրաստ են իսկապես կամավորության, այսօր կամավորների ժամանակն է, վաղը կփոխվի, շատ ավելի շատերը կուզենան գալ Հայաստան, որտեղ մեր երկիրը իսկապես օրինակելի երկիր է դառնալու, դրան պետք է պատրաստվել այդ օրինակելի երկիրը դառնալու, և դրա համար հարկավոր է ունենալ ոչ միայն կոչ մարդկանց բերելու, այլև ունենալ ծրագիր, թե ինչպես մարդը պիտի գա Հայաստան, ինչպես պիտի մշակութային առումով մերվի Հայաստանի ժողովրդին, և ոչ թե կորցնի իր հատկությունները, այլ Հայաստանը պիտի բաց լինի այն բազմազանության, տեսակների բազմազանությանը, որ այսօր հայությունը իրենից ներկայացնում է, ճիշտ ինչպես ժամանակին, երբ որ ստեղծվում էր Իսրայել պետությունը, կային կամավորներ, որոնք գնացին և այդ երկիրը հիմնեցին, հա, հետո մնացածները, երբ որ գալիս են հիմա, այդ բազմազան տեսակներին որոշակի գերնախարարություն կա, որը պայմաններ է ստեղծում, որ իրենք մերվեն, չկորցնելով իրենց այդ որակները, որոնք իրենք կրում են իրենց մեջ, իսկ մեր մոտ մենք ունենք դաժան փորձ և 46-ի հայրենադարձության և Իրաքից եկած հայության հայրենադարձության, հիմա էլ նաև դաժան փորձ Սիրիա հայերի հայրենադարձության, երբ որ մարդիկ և նաև Բաքվի հայերի հայրենադարձության, որ մարդիկ եկան, վերադարձան և չկարողացան մերվեն, ոչինչ չստեղծեց, որ այդ մարդիկ մերվեն երկրին և թողեցին 100 հազարավոր մարդիկ, որոնք Բաքվից եկել էին, թողեցին գնացին Ռուսաստան կամ Ամերիկա, մի քանի հազար իրաքցի հայեր, որոնք տեղափոխվել էին պատերազմի ժամանակ, բոլորը հետ գնացին տարբեր տեղեր, կամ Իրաք, կամ արևմտյան երկրներ, հիմա էլ Սիրիա հայերի հետ, այսինքն մենք պիտի ստեղծենք այն հոգևոր Հայաստանի ծրագիրը, դեպի ուր վերադարձնում ենք մարդկանց, որտեղ այդ հարազատությունն ու մերումը կարող է տեղի ունենալ, սա մշակութային կրթական լուրջ ծրագիր է ենթադրում, կամ մի ուրիշ նաև հանգամանք, որ մենք կարծում ենք այս փուլում հնարավոր է անել, դա ազատագրված տարածքների յուրացման խնդիրն է հայրենադարձության միջոցով, այսինքն այս եզակի բացառիկ առիթը, որը կար նույն Սիրիա հայության պարագայ, հարցը այն չի, որ մարդկանց տեղափոխեինք բնականա քաղաքաբնակ Հալեպա հայերին, ինչպես տեղափոխես գյուղաբնակ ազատագրված տարածք, ոչ դրա մասին չի խոսքը, այլ որ այ այսպիսի դեպքերում էր, որ մեր եթե մենք լինեինք այսօր պետություն, մենք պիտի հայտարարեինք նոր տիպի շինարարության սկիզբ, համահայկական շինարարության սկիզբ ազատագրված հողերում, որպեսզի մենք կարողանանք
հետագայում բերել հայրենադարձներին այդտեղ։ Այո, բայց այդ առիթը մենք ձեռքից բաց ենք թողում, որովհետև չկա պետություն, չկա պետական մտածող խավը իշխանություն լծակների վրա, եւ մենք փաստորեն այդպեսի առիթ ենք բաց թողում։ Եվ դա թույլ կտար փակել ուղղակի բոլոր խոսակցությունները ազատագրված տարածքների վերադարձի մասին։ Եթե լիներ կամային եւ ժողովրդին այսպես իսկապես ներկայացնող Եվ ուրեմն Սարդարբաց շարժումը հայրենատարության հարցով հիմա ավելի լուրջ պիտի աշխատիք։ Այո, եւ ինչպես տեսնում եք, այդպես դուք էլ կարող եք տեսնել այն նպատակները, որը դրվել է, ինչ նպատակներ ենք դնում, որ սա շատ կարեւոր նախաձեռնություն է, որ սա նպատակը հենց այդ կամավորության զգացողության ուժեղացումն է հայության մեջ, որ կա եկել է այն ժամանակը, որ մենք կարողանանք այն բոլոր կամավորները, որոնք զգում են իրենք ասելիք, տալիք ունեն, կարողանան գալ Հայաստան եւ լծվեն այս նորացմանը, որը բադաժան ընթացք ունի, բայց պետք է պատրաստ լինել այդ անձնազոհ ձևով այս փուլը հաղթահարել, ճիշտ ես Ղարաբաղի Արցախի ազատագրման ժամանակ կամավորներ հայտնվեցին, որոնք արեցին թե Հայաստանից, թե Սփյուռքից։ Շնորհակալ եմ, Գարեգին, շնորհակալություն ուշադրության համար։ Այս հարցի մասին մենք եկող շաբաթ պիտի քննարկենք նաև, կհանդիպենք եկող չորեքշաբթի, և այս ուրբաթ օր ուրեմն անգամ ևս, որպեսզի այս հարցերը ավելի մոտիկեն ծանոթանանք, գրնանք Գլենդելի կենտրոնական գրատարանի մեջ, այս ուրբաթ օր ժամը 7:30-ին, մուտքը ազատ է, Բարոն Չուկազյանը գրնա պատասխանել թեր բոլոր հարցերուն, գանտիբինգ եւ ասեք ծեր բոլոր բարեկամներին, որ մեծ թիվով մեր երդասարդներին, մանավանդ, եւ եթե գամավորներ կան, ինչու՞ չէ, թո ներգալան եւ մեզի աջակցություն թողալ, ադիգա շնորհակալություն քիշեպարի։